Ամբողջ կյանքս կրթության մեջ եմ եղել, մամաս Պարսկաստանում տնօրենուհի էր դպրոցում եւ միշտ երազել էի, որ ես ինքս պիտի լինեմ ուսուցիչ եւ մանկապարտեզում հայոց Պարսկաստանի մանկապարտեզում մեկ օր մամայիս տնօրենուհին կանչել էր, որ արի Ալիսի հետ խոսք պիտի խոսեմ, ուզում եմ դու ներկա գտնվես, պարզորեն ուզում էին բացատրեին, որ ես ուսուցչուհին չեմ։ Այդ տարիքին 4 տարեկան, երբ որ ուսուցչուհին մի բանով զբաղվում էր, ես թռնում էի վերև, սկսում էի դառնալ ուսուցչուհի։ Եվ այդտեղից զգացինք, որ կյանքս լինելի է ուսման կապված եւ այդ ձևել եղավ։ 9 տարեկան էինք, որ ոտ դրեցին Ամերիկա ընտանիքիս հետ եւ ինձ համար դժվար էր։ Առաջին դպրոցս ամբողջ սև էին։ Մի շրջան էր Լոս Անջելեսում, որ սևեր էին եւ ուսուցչուհիս ճապոնացի էր։ Ինձ համար կարգին մտածում էի, որ Կալիֆոռնիայի մեծ մասը սև են երևի։ Եվ այդ ձևով սկսեցի տեսնել այս ուսուցչուհու սերը հանդեպ ինձ, ընդունելությունը, տարբերություն չուներ, որ ես սպիտակ էի, իրանք սև էին։ Ամեն այդ հասկացումը առաջին տարիները 9 տարեկանում ստացա եւ ավելի կապվեցի ուսման հարցերով եւ այդ ձև էլ շարունակվեցի մինչեւ հասա երազս, որ մի օր իմ դասարանս ունեցա։ Մամայիս համար շատ կարեւոր էր եւ մեր ընտանիքի մեջ այդ հարցը միշտ ծեծվել էր, որ ինչքան ուսումը ավելի լավ է, ավելի բարձր մակարդակի է, այնքան անձը կարող է բարձր տեղեր հասնել։ Ուրեմն մենք էլ այդ բանով սկսեցինք աշխատել։ Հայ կրթական հիմնարկությունը մամաս եւ պապաս տարիներ առաջ հրավիրվել էին, որ մասնակցեին, նա ստեղծվել էր 5-6 շատ ուժեղ բավական ունևոր հայերից, մեկը հայուհի էր, Տիկին Հակոբյանը Ֆրեզնոյից, մյուսները բավականին մեծամեծ անուններ էին, Փիլիպոս, Արաքելյան եւ այլն։ Եվ այս անձերը այդ գործով սկսեցին, հետո որ հայոց դպրոցներ սկսեցին բացել, առաջինը լինել Ֆերահյան եւ Մեսրոպյան դպրոցները, իրանք մեծ գումարներով հասան օգնություն, որ Սփյուռքում էլ շարունակենք Ամերիկայում։ Դրանից հետո, երբ որ Հայաստանը ազատություն ստացավ, հայ կրթական հիմնարկությունը կապվեց Հայաստանի հետ եւ սկսեց օգնել։ Առաջին մեծ գործերը նա էր, որ տեսանք առաջին տարիները, որ եկանք հուզիչ էր, տեսանք մեր այստեղի դպրոցների վիճակը, հատկապես գյուղերում, զուգարաններ չկար, ջերմությունը ծուխի մեջ էին ստանում, ապակիները կոտրտված, ուրիշ ապրանքներով կապած, շատ վատ էր, կտուր չկար, անձրև էր գալիս, գետինները ուռած փչած, ուրեմն սկսեցինք այդ հոգիով, որ պիտի նորոգենք եւ այդ ձևով բավական գործ տեսավ հայ կրթական հիմնարկությունը, պապաս նախագահներից էր, հետո ամուսինս 2 անգամ նախագահ եղավ, ընտանիքը շատ էր կապվել այդ գործով եւ ամեն անգամ գալուց բացի որ նկատում էինք, որ դպրոցի վիճակը լավ չէր, նկատում էինք, որ հատկապես գյուղերում երիտասարդները հույս չունեին բարձրագույն ուսման հանդեպ։ Դա էլ մեզ հուսահատում էր։ Ուրեմն ամուսին սկսեց մտածել ինքն էր նախագահ այդ ժամանակ, որ ինչպես կարող ենք օգնել scholarship-ներով։ Հիմա 1300 ուսանող ունենք, scholarship են ստանում, սկսեցինք 12 հոգով, մեկը Արմինե Հարոյանը, որը հիմա AEF-ի տարիների վեր executive-ն է, բայց ինքը եղել էր իմ ծնողներից առաջին սանը։ Այդ ձևով շարունակեցինք եւ տեսանք, որ Հայաստանը կարելի է բարելավել միայն ուսման կերպով։ Եվ այդ ձև կապվեցինք այստեղ։ Այդ ժամանակ ես առիթ ունեի աշխատել Կալիֆոռնիայի նահանգապետների հետ, Կալիֆոռնիայի ուսման հարցերով, հատկապես policy issues, եւ գոնե 4-5 հատ գավերներների հետ
հրավիրվել էի, որ իրենց խորհրդատու լինեմ ուսման հարցերով եւ երբեմն ուզում էի այդ նույն բաները բերել այստեղ եւ դժվար էր։ Վերջին 10 տարին բավական փոփոխություններ տեսել ենք, շատ Ռուբենից, Վրանիկայից, շատ AGBU-ից կամ ուրիշ ազգային բարերարներից եւ այնքան ուրախ ենք, որ հիմա ավելի հանգիստ եմ զգում, բանը չի, մտահոգ չենք, ավելի հույսով ենք հիմա եւ տեսնում ենք տարբերությունը։ Հիմա բախտ ունեմ օրինակ աշխատել UWCD հետ FAST AEF Teach for Armenia TUMO ինչ ասեք, այդ բաներով որ զբաղվում ենք բավականին ամեն անգամ եթե նայես poster-ս կապ ունի, որ ինչքան լավ բաներ է լինում այստեղ անցնում, դարձնում եւ հաստատ չեմ, որ մեր ժողովուրդը այստեղ նույնիսկ նկատել է, որ ինչքան տարբերություն է եղել վերջին տարիները։ Դպրոցի մասին իմացամ շատ նեգատիվ կերպով։ Մեր մտերիմ ընկերներից մեկը տանում էր մեզ մի գյուղ, որի դպրոցը բավական վատ վիճակի մեջ էր, որ օգնեինք նորոգելու։ Ճանապարհին կանգնեցինք, սարի ցած նայեցինք, տեսանք այս գեղեցիկ լիդ, որ ամեն ինչ շատ մոդեռն ձևով է ստեղծված եւ քանի միլիոններ են ծախսել եւ այդտեղից գոնե իմ մեջ սխալ մտածում ստեղծվեց։ Եվ սկսեցի պայքարել, որ այդ չպիտի լիներ, պիտի այդ դրամները գործածվեր։ Սխալ մտածելակերպ, ամբողջովին։ Եվ զգում եմ, որ կյանքումս գոնե մի քանի անգամ այդ բան եղել է, մեկ ինձ համոզել է եւ ես լսել եմ, մինչեւ ինքս սկսել եմ փորփրել, հետո հասկացել եմ։ Այդ ժամանակ ինձ հրավիրեցին Դասավանդիր Հայաստան Teach for Armenia բորդի անդամ լինել եւ բորդի նախագահներ Վրանիկա Զոնաբենդը եւ բորդի փոխնախագահներ Սամ Սիմոնյանը Թումոն եւ իրանց հետ մտերմանալով Վրանիկան հրավիրեց առաջին ժողով դպրոցում դպրոցն էլ նոր էր բացվել գնացինք ժողովի անհավատալի բաներ տեսամ որ գոնե 20-30 երկրից 200 երիտասարդներ միասին հանդարտ ձևով ուսում էին ստանում։ Իրար հասկանում էին եւ այդ նույն ժամանակին կապվում էին Հայաստանի հետ եւ ավելի մտերմիկ Դիլիջանի հետ։ Հրավիրվեցինք ավարտման, գնացինք ավարտման դասախոսուհին այդ տարվա ռուս աղջիկ էր։ Ասաց կյանքումս լուր չունեի, որ Հայաստանը ինչ էր, նույնիսկ կար թե չկար։ Այդ ոչինչ ով կկարծեր, որ Դիլիջանը լինելու է իմ երկրորդ տունս ու քաղաքս։ Այդ ձևով սկսեցինք Ռուբենին եւ Վրանիկային ավելի մտերմանալ եւ հասկանալ, որ իրանց երազն էր, որ պարզորեն ambassador ստեղծեին։ Ամեն տարի 200 հատ աշակերտ ունենք, 100 ավարտում են, 100 հատ ambassador ենք ուղարկում UWC Դիլիջանից դեպի արարաշխարը։ Երբ որ մեր կռիվները կարես երիտասարդները իրանց երկրներից կանգնում էին մեր մեջքին, քիչ էին, բայց գոնե դրսում անձեր կային, որ հասկանում էին մեր ջարդի պատմությունը, մեր հողերի պայքարի, Արցախը եւ այլն։ Այս բոլորը ինձ համար մտքովս երբեք չէր անցել, որ international դպրոցում անցեն կացնելու այս դասերը։ Եվ այդ ձևով մտերմացանք, հիմա դժբախտաբար տարբեր պատճառներով դա լինի Ռուբենի կամ Վրանիկայի հարցերով, իրանք մի քիչ հեռացել են, հույս ունենք շուտով Ռուբենը կվերադառնա եւ կշարունակեն իրանց բարի գործերը, բայց մինչեւ այդ խնդրել են, որ օգնեմ իրանց իբրև իրանց նախագահուհինը այս տարբեր գործերով եւ հիմա այդ գործերով ենք շատ խարված եւ նույն ժամանակ իրանց երազներ, որ ստեղծենք մանկապարտեզից մինչեւ 10-րդ դասարան դպրոց Դիլիջանում,
որը լինում է Diligent International School, եւ այդ էլ բացեցինք, հիմա հերթ ունենք, եւ այդ դրա պատճառով Ամերիկայից 3 զույգ տեղափոխվել են Diligent, որովհետեւ ուզում էին երեխան այդ դպրոցը երթա, եւ տեսնում ենք քանի ռուս ընտանիքներ, որ մնում են մեր երկրում, աշխատում են, турքերը վճարում են եւ այլն, որովհետեւ ուզում են երեխան այդ դպրոցը լինի։ Նկատում եմ, որ երազը ինչքան մեծ էր, շատ ուժեղ էր տեսնական։ So այդ ձևով կապվել ենք Diligent-ի հետ, բայց առաջին անգամ, որ ասեցի, իրանք էլ գիտեն այս պատմությունը, պայքարում էի, որ սխալ գործ են արել, հետո ամենքս մի բան սխալ անում ենք, հետո որ մոտիկից հասկացան գործը, հիմա դարել ենք իրանց քարոզիչներից մեկը։ Ես կարծում եմ, որ մենք ամենից խելացի ժողովուրդներից մեկն ենք, գլոբալի։ Նայում եմ, զգում եմ, որ մեր երիտասարդները բարելավելու եւ ուսման ուժեղ սեր ունեն։ Հայ կրթական հիմնարկությունը սկսեց, որ առանց կամավոր աշխատանքի ձեր թոշակները չենք վճարելու։ Սկզբում մեզ ասացին, դա չի ստացվի, չի փոխվի, այստեղ կամավոր աշխատանք չեն անում։ Հիմա որ տեսնում ենք, չեն սպասում, որ գան մեզնից դրամ ստանալ, հետո կամավոր։ Հիմա գալիս են, հպարտապես ցույց են տալիս փաստերը։ Ուրեմն տեսնում եմ, որ ինչ նորություններ ուսման մեջ, որ կարող ենք անենք, մեր ժողովուրդը պատրաստ է շարունակի։ Միակ մեկը պիտի իրեն ծանոթացնի։ Ես ամբողջ բանը IT-ի հետ կապված։ Մենք փոքր ազգ ենք եւ այդ դրամական ուժը, որ պետք ունենք, որ հասցնենք մեր երիտասարդներին, տեղ չկա։ Բայց fast որ ինձ մոտեցավ, ասաց, խնդրում ենք, որ Ամերիկայում AI ինչ դասընթացներ կան բան, այս 4 տարի առաջ էր, 5 տարի առաջ, սկսեցի փնտրել։ Ամեն իմ ծանոթությունս գործածեցի, որ տեսնեմ հատկապես հայսկուլների համար, ինչ ձևով ենք դաս տալիս AI, նկատեցի, որ շատ հետ ենք, չունենք, բայց գլոբալի չկար։ Fast-ը սկսեց աշխատել եւ ստեղծեց մի բան, որ հիմա կարծում եմ երազանք է։ Գոնե 18 դպրոց ավարտումը տեսանք 200 ավել ուսանողների եւ հասկացանք, որ մենք առաջին երկրներից ենք, առաջին անգամ, որ Սուզանան եւ իր կազմը գնացին Եվրոպա եւ տարբեր կոնֆերանսին մասնակցեցին, Աֆրիկայից իրանց մոտեցել էին, ասել էին, որ կարող եք այս նույն բանը ձեզնից առնել եւ դուք բերեք մեր երկրները։ Նկատում եմ, որ եթե այսպես ուժեղ միտքեր ու անձեր կան, եթե այսպես ուսանողություն ունենք, որ պատրաստ են աշխատեն, իրանց կյանքը դնեն այս հարցերով, եւ Սփյուռքում անձեր կան, որ իրանց դրամական կերպով պատրաստ են օգնելու։ Կարծում եմ հիմա ամեն մարդ գտել է մետեղ, որ հավատք ունի եւ այդ ձևով են օգնում։ Իսկ ես ու իմ ամուսինս Վահիկն ու ես գտել ենք շատ այդպես տեղեր եւ հիմա բացի որ մենք ենք աշխատում համեմատ մեծահարուստներին մենք այդ անձերի չենք, բայց մենք ենք աշխատում մեր երեխաները, մեր թորնիկները նույնիսկ աշխատում են այս բաներով եւ հիմա մեր ընկերներին կամաց ավելի են կապում, որ ընտրեք, որին եք ուզում ընտրեք, միակ նվիրատություն արեք, եկեք օգնեք, կանգնեք մեջքին։